Դերասանուհի Իննա Խոջամիրյանը մշտապես հանրության ուշադրության կենտրոնում է։ Նրան գրեթե բոլորն է սիրում, և գաղտնիք չէ, որ երկրպագուներին արտիստի գործունեությունից բացի հետաքրքրում է նաև անձնական կյանքը։ Եվ այսօր մենք ձեզ կցանոթացնենք Իննայի մայրիկի հետ։ Դերասանուհու մայրիկը Նազելի Բուդաղյանն է, մասնագիտությամբ բանասեր մանկավարժ։ Երկար տարիներ դպրոցում է աշխատել, այնուհետև անձնագրատանը, մի որոշ ժամանակահատված սեփական բիզնեսով է զբաղվել, իսկ այժմ, ինչպես Իննան է ասում, կես դրույքով տատիկ է աշխատում։ 4 թոռնիկ ունի և անհրաժեշտության դեպքում միշտ կազմ պատրաստ է պահելու ու խնամելու նրանց, իսկ ամբողջ դրույքով մայրիկ է աշխատում, քանի որ ընտանիքում չամուսնացած ես եմ մնացել, և չի կարողանում ինձ մենակ թողնել ու հորս մոտ Մոսկվա մեկնել։ Մի խոսքով, մի ոտքով այստեղ է, մի ոտքով այնտեղ, մի առիթով այսպես է ասել դերասանուհին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։